Այսպես ասած հերթական պսևդո կամ ոչ պսևդո սկանդալային հրապարակումը կա, որ ներքին գործերի նախարարությունը իշխանության հետ փոխկապակցված մարդուն է տվել, ընկերության մարդու հետ փոխկապակցված ընկերությանն է տվել ապահովագրությունը մեքենաների։ Պարոն Ղազարյան, ինչա կատարվել այդտեղ, ինչա կատարվում։ Շնորհակալություն ունեցարկու պարոն վարչապետ։ Պարոն վարչապետ, ոստիկանության ավտոմեքենաների ապահովագրության ծառայության ձեռբերման իրականացվել է Հ կառավարության 0505 2017 թվականի 526-ն որոշման 23-րդ կետի 4-րդ ենթակետի Աղուսակի 18-րդ տողի և ՀՀ գնումների մասին օրենքի 23-րդ հոդվածի առաջի մասի առաջի կետի հիման վրա 1 անձի գնում կատարելու եղանակով։ ՀՀՆԳՆ ոստիկանության կողմից պաշտոնական հարցումներ են կատարվել ապահովագրական ընկերություններին և ստացված պատասխանների համաձայն ամենամատչելի առաջարկը ներկայացրել է Սիլի Շուրաց ընկերությունը։ Մասնավորապես կասկո ապահովագրության համար ավտոմեքենաների արժեքի, օրինակ Նայիրի Շուրասը 2.8%, Արմենիա Իշուրասը 5.5%, Սիլ Իշուրանսը 1.7%, Ինգո Արմենիա Շկոդա ավտոմեքենաների համար 7%, Toyota ավտոմեքենաների համար 2.4%, Ռեսո ընկերությունը 3.2%, Ռոզգո Ստրախը 2.5%, ապա տեսակի ապահովագրությունների համար Սիլ Իշուրանս ընկերությունը 2.5 միլիոն դրամով ավելի ցածր գին է առաջարկել, քան մյուս ընկերությունները։ Այդ իսկ պատճառով մենք կնքել ենք իրանց այդ պայմանագիրը։ Շատ լավ, հիմա ես ձեր ասցից հասկացա այդ տվյալը, որ տվյալ դեպքում խոսքը կասկո ապահովագրության մասին։ Այո։ Հիմա նաև ուզում եմ ասել, թե կասկո, ինչու կասկո ապահովագրություն։ Երբ որ բարեկային ծառայությունը հիմնադրվեց, մենք շատ արագ արձանագրեցինք, որ այդ ժամանակ կասկո արված չէին մեքենաները։ Մենք շատ արագ արձանագրեցինք, որ մեքենաները բարեկային ծառայության բավական հաճախ վթարվում են և ցավոք լինում են դեպքեր, երբ որ մեղավորը բարեկային ոստիկանն է։ Եվ այդ պայմաններում մենք տեսանք, որ կան հրաժեշտություն մի X պայծ սկսած ոչ թե ուղղակի ապահովագրություն իրականացնել, այլ կասկո ապահովագրություն իրականացնել, որի իմաստը հետևյալն է, որ կապ չունի, ով ամեղավոր, այդ կասկո ապահովագրություն անցած մեքենան ապահովագրական ընկերության միջոցներով վերականգնվում է։ Եվ մենք այդ գործընթացը իրականացրեցինք, հիմա ես ձեր ասցից հասկացա, որ այդ որ թվարկում էիք տարբեր բաները, որոշումները, դա ինչ նշանակում է, այդ որոշումը ինչի մասին է, որ մեկ անձից գնում կարելի է անել, բայց պարտադիր կերպով ընկերություններին ուղարկում է հարցում, ասում ենք, մենք այսպիսի ծառայություն ենք ուզում, ով ինչ գին է առաջարկում։ Հիմա ինչ որ դուք ասցիք, պաշտոնական փաստաթղթերով ֆիքսված կն առաջարկներ, դե շատ լավ, ուրեմն կառավարության նիստից հետո պատրաստեք եւ այդ բոլոր առաջարկները հրապարակեք։ Հրապարակեք, որպեսզի մենք կարողանանք, այսինքն մենք չէ, հանրությունը տեսնի, թե ինչ է կատարվում, այդ թվում նաև իրավապահ մարմիններին։ Ես ուզում եմ նաև պարզ արձանագրել, որ նաև բոլոր այդ հրապարակումները բնականաբար իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում է, և նաև կան դեպքեր, երբ որ ես ինքս նախարարները իրենք ուղարկում են դա իրավապահ մարմիններին, որպեսզի պատասխան լինի։